Բրյուսելն առաջին զիջումներն է անում Թուրքիայի իշխանություններին փոխարենն Անկարայից, ակնկալելով կրճատել Եվրոպա ուղևորվող փախստականների հոսքը, հայտարարում են անհանգստացած իրավապաշտպանները։ Մասնավորապես Եվրամիությունն աննախադեպ որոշում է ընդունել, հետաձգելով Թուրքիայի ներքին իրավիճակին նվիրված ավանդական զեկույցի հրապարակումը։ Իրավապաշտպանների կարծիքով զեկույցում լուրջ քննադատություն է պարունակվում Թուրքիայի իշխանությունների հասցեին, երկրում մարդու իրավունքների վատ տարածող իրավիճակի կապ պակցությամբ։ Այսպիսով հետաձգելով զեկույցը, Եվրոպան Թուրքիայի նախագահ Էրդողանի արդարություն և զարգացում կուսակցությանը հնարավորություն է տալիս ավելի մեծ թվով ձայներ հավաքել։ Մինչդեռ Թուրքիայի ներսում իրավիճակը շարունակում է վատթարանալ։ Մամուլի վրա այսքան հուշք ու ճնշում, որքան առկա է վերջին ժամանակներին, դեռ չի գործադրվել։ Այդ հուշք ու ճնշումը վերջնականապես ոչնչացրել է մամուլի ազատությունը։ Զեկույցի հետաձգումը Էրդողանին արված Եվրոպայի միակ զիջումը չէ։ Ավելի վաղ Թուրքիայում գտնվող Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը խոստացել է վերադառնալ Եվրամիությանը Թուրքիայի մուտքի իրավունքի շուրջ նախկինում սառեցված բանակցություններին և հեշտացված մուտքի արտոնագրային ռեժիմ հաստատել։ Վերլուծաբանների կարծիքով Եվրոպայի աջակցությունը կարող է բարելավել Թուրքիայում տեղի ունեցած ահաբեկչությունից հետո Էրդողանի վատ տարածած վարկանիշը, նրա կողմը գրավելով նաև Եվրոպա մետ ընտրողներին և օգնելով հավաքել նրա համար ցանկալի մեծամասնություն խորհրդարանում։ Միևնույն ժամանակ մասնագետները նշում են, որ Թուրքիայի իշխանություններին այս գործընթացում հետաքրքրում է առաջին հերթին տնտեսական մասը։ Թուրքիան ցանկանում է միանալ Եվրոպային հիմնականում տնտեսական պատճառներով, այլ ոչ թե ժողովրդավարության կամ մարդու իրավունքների վիճակը բարելավելու նպատակով։ Մոտ ժամանակներում պարզ կլինի, թե ինչպիսի զիջումների են գնացել Եվրամիության անդամ պետությունները, սակայն հարցումները ցույց են տալիս, որ Էրդողանի կուսակցությանը հնարավոր է չօգնի նույնիսկ Եվրոպայի աջակցությունը, ու նոյեմբերի ընտրություններից հետո Բրյուսելը բոլորովին այլ ուժերի հետ ստիպված լինի պայմանավորվել։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։